Բարենի համաշխարհային ծրագրի Հայաստանյան գրասենյակի աջակցությամբ Հայաստանում իրականացվում է դպրոցական սնունդ ծրագիրը, որի նպատակն է մեղմացնել ճգնաժամի ազդեցությունը խոցելի տնտեսությունների վրա, բարելավել կարիքավոր համայնքներում տարրական կրթության մաչելիությունը երեխաների համար։ Ծրագրում ընդգրկված են լեռնային կամ սահմանամերջ շրջաններում գտնվող դպրոցներ, որտեղ մեծ թիվ են կազմում խոցելի տնտեսությունները։ Դպրոցը պատասխանատու է խոհանոցում, ճաշարանում, պահեստում և սանհանգույցներում սանիտարահիգիենիկ պայմաններ ապահովելու համար։ Դպրոցը նախապես ստացել է անհրաժեշտ սննդամթերք, ալյուր, անդաղ և բուսական յուղ։ Գորիս քաղաքի մի շարք դպրոցներ, այդ թվում և թիվ երկու հիմնական դպրոցը ընդգրկված են դպրոցական սնունդ ծրագրի մեջ։ Բավականին լավ ծրագիր է։ Այս ծրագրի պետք է ակտիվ մասնակցություն ունենան դպրոցը և համայնքը, կոնկրետ այն ծնողները, որոնց երեխաները սորում են 1-4 դասաներ։ Միակ թերությունը, որ մեր ծնողները ծրագիրը իրականացնելու ժամանակ հենց սկզբից գրեթե ոչ մեկը պատրաստակամություն չհայտնեց, որ կօգնի մեզ այդ ծրագրի իրականացման համար, ճիշտ ասած ուզում էինք հրաժարվենք այդ ծրագրից, մեկ էլ այն ինչ որ երեխաների համար է, պիտի անենք։ Մոտ 160 աշակերտ օրական օգտվում է դպրոցում տրամադրվող անվճար սնունդից։ Մեկ աշակերտի համար օրական տրամադրվում է 130 գրամ ալյուր, 10 գրամ բուսական յուղ, 15 գրամ անդեղեն և 10 գրամ մակարոն, հնդկացորեն և բրինձ։ Համարյա ոչ մի օր բացակայություն չենք ունենում և դա շատ արդյունավետ է, շատ դրական արդյունք տվեց այս ծրագրի իրականացումը, հատկապես երեխաները, որոնք 3-4 ժամը արդեն մի մասը քննած էր, գլուխներ ցավում երեխաների, չկար օր, որ մի 4-5 աշակերտ ժամանակի չուտ մինչև դասեր ավարտելը զանգում էին ծնողները, երեխաները վատ էին զգում։ Հիմա այդպիսի բան չկա։ Թիվ երկու հիմնական դպրոցում աշխատում է 4 օգնական, որոնք աշխատավարձի փոխարեն օրական սնունդ են ստանում։ Իսկ ծնողական խորհուրդների անդամները պետք է վերահսկեն օգնականների աշխատանքը և աջակցեն նրանց։ Աշխատանքը կազմակերպված է շատ ճիշտ և հմտորեն։ Մենք էլ բոլորս սկզբում մի տեսակ վերապահումով էինք վերաբերվում, մտավախություն կար դասապրոցեսը կխանգարվի, թե ոչ, ամեն ինչը հիմա կազմակերպվել է շատ ճիշտ, շատ բարձր մակարդակով, խոսքս գնում է խոհանոցի և մաքրության, և ճաշ պատրաստողի հմտության, և երեխաների ախորժակի, ամեն ինչը տեղին է։ Ինչ ես ամենաշատը սիրում ուտել։ Կապեր։ Քո ամենասիրած ճաշը որտեղ տալիս են, որն է։ Սոս։ Սոս են տալիս քեզ։ Չէ, որ դպրոցում են տալիս։ Գայքան։ Ստեղ է շատ ուտում վերմիշել, թե տանը։ Ստեղ։ Որտեղին է ավելի համով։ Ծնողների աջակցությամբ ձեռք են բերվել երեխաների համար անհրաժեշտ սպասք։ Իսկ հավելյալ ծախսերը հոգալու համար յուրաքանչյուր երեխայի ծնող ամսական վճարում է 500 դրամ։ Մինիմալ հաշվում ենք 500 դրամով, մենք այդ ծախսերը կհոգանք, այդ մնացած ինչ որ մնում է, որ այդ ծրագիրը իրականացնենք։ Սնունդը բերել են, բայց մնացած պիտի այդ կատարեն դրանք, ասենք ճաշը պատրաստեն, ինչի վրա պիտի պատրաստեն։ Կարտոֆիլ առնեն, կանաչի առնեն, աղ առնեն, մնաց ինչ որ անհրաժեշտ է, ինչ որ մնացած ասենք, պակաս է։